Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ընկերության հերթական թողարկումն է փարևցզի։ Արևմտյան Հայաստանի հարաբերության պատվիրակությունը հանդիպած է հայեր ու դեմ կատարված ցեղասպանության թագանի Սիդուդին Նորենին հետ։ Քարտեզյան շնչված է գեղեցիկ Ֆիգարոյան թարթ Արցախի մեջ հայկական ժառանգության ոչնչացմանը։ Փակուն Արևելյան Հայաստանի հնարավիրած է մասնակցելու COP29-ը քաղաքնաժողովին։ Շիրագին մեջ ուրարդուական ժամանակներու կոթողային տաճար է հայտնաբերված։ Հայ դպրոցականները 5 փոսե մեդալ են վաճած մաթեմատիկային 65-րդ միջազգային օլիմպիադային ապեն։ Անահիտ Աստվածուհին արձանի գլուխն ու ձեռքը կցադրվին Երևանի մեջ։ Արևելյան Հայաստանի բասկետբոլի M20 հավաքականը հաղթած է Փակվին։ 19 հուլիս Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության հանդիպած է հայեր ու դեմ կատարված ցեղասպանության թանգարան Սիդուդին Հայոց հիշողության ազգային կենտրոն տնօրեն Էդիտա Կզոյանին հետ։ Հանդիպումը պատվիրակության թույլ է տված ավելի լավ հասկանալ հայեր ու դեմ կատարված ցեղասպանության և Արցախին բնիկ բնակչության էթնիկ զդումներու հետ կապված խնդիրները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան կրառում է կատարած պատվավոր հյուրերու հուշամաձյանին մեջ։ Իսկ հուշամաներին մոտ պատվիրակության անդամները ծաղիկներ են դրած անմագրակենքով և մեկ վարկի անլրությամբ հարգած ցեղասպանության անմեղ զոհերուն հիշատակը։ Ֆրանսիական Le Figaro թերթը հղումնելով օրենքի և արդարադատության Եվրոպական կենտրոնի արբանյակային պատկերներու հիման վրա կատարված զեկույցին ներգրավված է Արցախին քարտեզեն չնչված եկեղեցիները։ Ոչնչացված եկեղեցիներու թվին մեջ է 1000-ի Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կառուցված է 18-րդ դարը և ավերված 2022-ին։ Տարածքը մաքրված է նոր շինության կառուցման համար։ 2024-ին 04 ապրիլ Շուշիի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, որը վնասված էր 2020-ին, փակվի ռմբակոծություններու հետևանքով, նույնպես քանդված է։ Կառուցված լալով 1847-ին աս եկեղեցին, որը հայտնի է նաև որպես կանաչ ժամ, ամբողջությամբ չնչված է քարտեզեն, ինչպես կտեղեկացնե Cassia's Heritage Watch-ը, կառավարական կազմակերպությունը հիմնվելով կորնել համաստանի դրամատրած ուսանկարներու վրա։ Ոչնչացման մեկ այլ ձևը եկեղեցիներու փոխարինումը մահմեդական պաշտամունքին վայրերով, փերթորեն համբարձման եկեղեցին, որը փակվի հուշարձաններու պահպանության հասարակական կազմակերպության առաջարկած էր մզկիթի վերածել 2022-ին, ենթադրաբար այդ նպատակով քանդված է, իսկ տարածքը մաքրված։ Հոդվածին ավելի մանրամասն կրնակ ծանոթանալ Վեստերնյա TV-ի ընկայքը։ Փակուն Արևելյան Հայաստանի հրավիրած է իրենց երկրի մեջ նոյեմբերին կանալի COP29-ը կլիմայական քաղաքատնաժողովին, ատոր մասին հայտարարած է Փակվի նախագահին օգնական Հիքմետ Հաջիև։ Մուխտար Փափայև հրավերնամակ է հղած Արևելյան Հայաստանի արտաքին գործոց նախարարին։ Հիմա ժամանակն է, որ իրենց կառավարությունը որոշում կայացնի, ասաց է Հաջիև։ Ավելի վաղ Հաջիևը ասաց է, որ Երևանի և Փակուն խաղաղության համաձայնագրին հիմնարար սկզբունքներ ու շուրջ կրնան համաձայնության կալ մինչև նոյեմբեր, մինչև Փակվի մեջ կանալիք ՄԱԳ-ի կլիմայի փոփոխության համաժողովը։ Հիշեցնենք, Փակվի նախագահ Էլյան Մալիև հայտարարած է, որ մինչև այս տարվա նոյեմբեր Երևանի հետ խաղաղության համաձայնագիրին ձեռքբերումը միանգամայն իրադեսական է։ Անմիաժամանակ նշված է, որ այդ փաստաթուղթի գնքումն անհնար է առանց Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության։ Շիրակի մարզի մեջ շաբաթներ առաջ մեկնարկած պեղումները հետաքրքիր շերտեր բաց հայտած են նորահայտ հուշարձանին դեսքով, այսօր մասին կտեղեկանանք Սպուտնիկ Արմենիային։ Չելածորի ամրոցակիր փլերի քաղաքին ավելի քան 1800 մետր բարձրության վրա հողի հաշերտին տակ հնագետները գոթողային քարանկյուն տուֆաշեն շինություն հայտնաբերած են։ Հնագիտական նախնական վարկածով արտուական ժամանակներու տաճար է Չելածորի ամրոցին կաճատև պեղումները խորհրդային ժամանակները 1980-ականներուն նրված էին պայմանավորված բաց պատահաբար փացված բրոնզե դարյան շերտով եւ անդի կարասային թաղումներով։ Սակայն այդոնք չեն շարունակված։ Արշավախումբի ներկայիս ղեկավար Պեն Վարդանյանի խոսքով դահացքի սիստեմատիկ պեղումները սկսվեցան 2016-ին։ Գիտությունների ազգային ակադեմիայի Շիրակի հայագիտական դատությունների կենտրոնի արշավախումբը հենց առաջին դարին բեղեց ամրոցին հյուսիսային լանջին բարսպիստորին հատվածները։ Հատատնրա փաթեթվեցավ ամրոցին կարևորությունը։ Հատվածին ավելի մանր մասն կարող ենք ծանոթանալ Վեստերնյա TV-ի ընկայքը։
Արևելյան Հայաստանի թիմը 5 բրոնզե մեդալ եւ 1 հովասարագին նվաճած է Մեծ Բրիտանիա պատքաղաքի մեջ 11-ին 22 հուլիս անցկացված մաթեմատիկ առարկային 65-րդ միջազգային օլիմպիադային մեջ։ Օլիմպիադային, որ անցկացված է երկու տեսական փուլերով, մասնակցած է 108 երկրի 609 աշակերտ։ Թիմային հաշվարկի մեջ մեր թիմը զբաղեցուցիչ է 38-րդ հորիզոնականը, թիմը ղեկավարած են Սմփաթ Քոքյան եւ Գրիգոր Քերոբյան։ Մաթեմատիկային 64-րդ միջազգային օլիմպիադային ատեն Արևելյան Հայաստանի թիմը ժանցած է 2 արծաթև 3 բրոնզե մեդալներով։ Արևելյան Հայաստանի կառավարությունը 5 միլիոն 700 000 դրամ կհատկացնի Մայր Աստվածություն Անահիտեն Մարիամ ժամանակավոր ցածրության հանրահռչակման համար։ Որոշումն ընդունված է կառավարության նիստին ատեն բրիտանական թանգարանի մշտական ցածրության մեջ ներկայացված ծածաղեն գտնված եւ Անահիտ Աստվածուին վերակրվող հայտնի բրոնզե արձանեն պահպանված գլուխնու ձեռքը ցածրվին Հայաստանի պատմության թանգարանի մեջ։ Ցուցահանդեսի ընթացումը նախատեսված է 2024-ին 21 սեպտեմբեր Արևելյան Հայաստանի անկախության օրվա դոնական միջոցառումներով շրջանակը։ Կակնկալի որ ցածրության 6 ամիսներու ընթացքը թանգարանը կունենա նվազագույնը 300 000 այցելուից, քանի արձակման արդյունքը 800 000-ը մինչև 1 միլիոն մարտը կացված կլաս ցուցահանդեսին մասին։ Արևելյան Հայաստանի բասկետբոլի միջև 20 տարեկաներու հավաքականը Եվրոպայան առաջնության մեջ 71-61 հաշվով հաղթած է Փակվի հավաքականին։ Այսօր մասին կհայտնի բասկետբոլի ֆեդերացիան, ժինք, որ Արևելյան Հայաստանի M20 տարեկաներու հավաքական ավարտած էր ելույթները Եվրոպայան առաջնության Pay Division-ին մեջ։ Հանդիպան ամենաարժանավետ խաղացողը ճանաչված Յուրա Մելիքյանն ավաստակած է 15 միավոր եւ 21 անգամ դիրաց է ուղակենա աթարցող քնդակին։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարև։